Իրավունքի փիլիսոփայությունը գիտություն է իրավունքի խորքայնայության, արժեքի եւ մարդկության կյանքում դրա կիրառման անհրաժեշտության եւ անխուսափելիության մասին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, հարգարժան տիկնակ եւ պարոնակ։ Ուրախ ենք ողջունել ձեզ այս պատերի ներքո, քանի որ այսօր տոն է, գրքի տոն, եւ մեզ միավորել է մեր սիրելի ընկեր, փաստաբան, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, պարզապես շնորհաշատ հայ եւ լավ մարդ Ավետիք Հարությունյանը։ Տարիներ շարունակ սպասված այս գեղեցիկ շնորհանդեսը նվիրված է իրավունքի փիլիսոփայություն աշխատությանը, որը նախատեսել ենք անցկացնել բովանդակալից եւ հետաքրքիր ձևաչափով։ Նախ կլսենք սրբազան հայր Բագրատ Արքեպիսկոպոս Գալստյանին, այնուհետև կլինեն ողջույնի խոսքեր, որից հետո ելույթ կունենան գրքի խմբագիրներն ու գրքի ստեղծմանը աջակցած անձինք։ Հեղինակը կներկայացնի գրքի ստեղծման նախապատմությունն ու կարևորությունը։ Այս ամենից հետո նախատեսված է լսել գրքին ծանոթ մասնագետների կարծիքները եւ նրանց անդրադարձը գրքի մասին։ Եվ ամենավերջում նախատեսել ենք Արցախյան հյուրասիրություն, ինչպես նաև գրքի ձեռքբերում անմիջապես հեղինակի կողմից ակադրությամբ։ Դե ինչ, կարծում եմ կարող ենք սկսել։ Տպագրված ու հանրության դատին ներկայացված իրավունքի փիլիսոփայության աշխատություն այս բերքի երևացող մասն է։ Իսկ այդ երևացող մասը հեղինակի անցկացրած անկում գիշերներն են, կատարած հետազոտությունները, հարյուրավոր կամ մի գուցե հազարավոր էջեր ընթերցելը, տեքստեր պատրաստելը, գրքի շարվածքը, խմբագրումը, սրբագրումն ու տպագրությունը։ Եվ այս բոլոր փուլերում հեղինակը իր բնավորության համաձայն դրսևորել է հետևողականություն ու մասնագիտական բծախնդրություն, ինչն ակնհայտ է սկսած գրքի կազմից և ավարտած բովանդակությամբ։ Նշեմ, որ այսօրվա շնորհանդեսը տեղի չէր ունենա, եթե ավելյուս փաստաբանական գրասենյակը չնախաձեռներ այս գեղեցիկ միջոցառումը։ Իդեպ, գրասենյակը հիմնադրվել է Ավետիք Հարությունյանի կողմից 2023 թվականին։ Գիտակրթական հանրույթի իրավունքի հիմնախնդիրներին ոչ անտարբեր հատվածի և բուհերի համար լույս է տեսել իրավունքի փիլիսոփայության աշխատությունը ուսումնական ձեռնարկը, նպատակ ունենալով ցույց տալ իրավունքի իմաստը, արժեքն ու նշանակությունն ինչպես մարդու, այնպես էլ պետության և հասարակության կյանքում։ Այսօր որոշել ենք փոքրինչ խոսել աշխատության ստեղծման, դրա օգտակարության, կատարված հետազոտությունների, առանցքային թեմաների և իրավունքի փիլիսոփայության նրբությունների մասին։ Սակայն մինչ այդ կցանկանայի համարոտ ներկայացնել Ավետիք Հարությունյանին որպես մարդու, երիտասարդ գիտնականի, դասախոսի, թեկուզ և դժվար է Ավետիք Հարությունյանի հարուստ կենսագրականը համարոտ ներկայացնել։ Նախ նշեմ, որ Ավետիք Հարությունյանը ծնունդով Արցախից է, Շոշ գյուղից, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, Հայաստանում ֆրանսիական համալսարանի դասախոս, փաստաբան։ Չնայած իր երիտասարդ տարիքին, Ավետը հասցրել է աշխատել Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմում որպես աշխատակազմի անվտանգության խորհրդի աշխատանքների ապահովման բաժնի վարիչ, դասավանդել է Արցախի պետական, Երևանի հյուսիսային և դեռ դասավանդում է Գորիսի պետական և Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարաններում։ Ավետիքի անվան հետ է կապված Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորում հասարակական կազմակերպությունը 2016-ից 2021 թվականներին Ստեփանակերտում միջազգային 5 գիտաժողովների կազմակերպումը, Արցախի էլեկտրոնային գրադարանի կարգի ստեղծումը, Գիտական Արցախ պարբերականը, որը շատ բան է ասում, միջազգային գիտաժողովներ, համաժողովներ, պատվոգրեր, սերտիֆիկատներ, դիպլոմներ։ Ավետիքը 50-ից ավելի գիտական հրապարակումների, 2 մենագրության և 2 ուսումնական ձեռնարկի հեղինակ է, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ։ Հավելեմ, որ հեղինակի աշխարհայացքի վրա մեծ ազդեցություն է թողել ևս ծննդով Արցախցի ակադեմիկոս Վլադիկ Ներսինսյանցը,
Ով սերմանել է հեղինակի մոտ ազատական իրավաբանական հայեցակարգը, ինչով պայմանավորված է իրավունքի փիլիսոփայությամբ զբաղվելը հեղինակի համար վերաածվել տարերքի, քանի որ նա ամեն կերպ ցանկանում էր խորությամբ հասկանալ իրավունքը, նրա հիմքում ընկած գաղափարն ու նշանակությունը պետության, հասարակության և ընդհանրապես մարդկության համար։ Ավետիքը տարիներ շարունակ աշխատել է այս արժեքավոր աշխատությունը ստեղծելու համար։ Ուսումնասիրել է բազմաթիվ մենագրություններ, ձեռնարկներ ու գիտական հոդվածներ։ Եվ ամեն անգամ հարստացնելով գիտելիքները զարմանում էր, թե իրավունք խորհրդավոր երևույթը որքան բազմազան և հակասական տեսությունների ու հայեցակարգերի մշակման հիմք է հանդիսացել։ Ձեռնարկն ունի ոչ միայն ճանաչողական, այլև աշխարհայացքային, դաստիարակչական ու մեթոդաբանական նշանակություն։ Թեկուզ աշխատությունը որպես ուսումնական ձեռնարկ է տպագրված, սակայն մի շարք թեմաներ շարադրված են գիտագործնական մենագրությանը բնորոշ մեթոդաբանությամբ։ Աշխատությունը բաղկացված է 7 գլխից, 50 ենթաթեմաներից, 4 հավելվածներից։ Առաջին հավելվածը տերմինաբանական բառարանն է, որը պարունակում է 200 տերմին, համառոտ բացատրության։ Հավելվածներից մեկում էլ ներկայացված է 200 ինքնուրույն աշխատանքի թեմա, 300-ից ավելի գրականության ցանկ եւ այլն։ Ձեռնարկում հեղինակն անդրադարձել է կարևոր հարցադրումների, ինչպիսիք են իրավունքի փիլիսոփայության էությունը, տարերը եւ կանոն արգիտությունների հետ, վերելուծել իրավունքի փիլիսոփայության ներքին կառուցվածքը, հավասարության, ազատության եւ արդարության իրավապիլիսոփական ընկալումները, ինչպես նաեւ շատ կարևոր հիմնահարցի է անդրադարձել իրավունքի հարաբերակցություն նորենքի եւ կրոնի հետ։ Կարծում եմ այս թեման բոլորիս էլ շատ կհետաքրքրի եւ որքանով է իրավունքի եւ կրոնի հարաբերակցությունն արդիական։ Ուստի առաջարկում եմ միջոցառումը մեկնարկել Տարուշի թեմի առաջնորդի օրնանքի խոսքով, եւ քանի որ դարեր շարունակ հայոց պետականությունը գոյություն է ունեցել նաեւ շնորհիվ եկեղեցու, որի դերակատարությունը մեծ է նաեւ մեր օրերում, ամենևին էլ պատահական չէ, որ լինելով առաջին քրիստոնյա երկիրը, հայ ժողովուրդն առաջնորդվել է պատվիրաններով ու եկեղեցական կանոններով, որոնք իրենց անջնջելի հետքն են թողել աշխարհի իրավական նորմերի վրա։ Այսօրվա շնորհանդեսին իր ներկայությամբ պատվել է սրբազան հայրը, սրբազան հայր, սիրով խոսքը տրամադրում եմ ձեզ և խնդրում եմ որպես գիտնական և հոգևորական անդրադառնալ ինչպես վերհանված հարցին, այնպես էլ գրքին։ Խնդրեմ ձեզ, հայր։ Մի բարքեմ, կխնդրեմ ոտքի կանգնեք նա։ Ներսը շնորհալու աղոթքովը սկսենք մեր մեծ իրավագետներից մեկին, քանի որ իմաստությունը նաև իրավունքի բաժինն է, իմաստություն խնդրենք։ Անունով և որդով և օգնին սրբով, ամեն։ Բարի խորել, խոսել և գործել առաջիկո ամենայն ժամ։ Չար խորութներից, խոսքերից և գործերից փրկիր մեզ և ողոր միրք ու արարածներին և ինձ բազմաներիս, ամեն։ Ամեցեք։ Բոլորի բարի երեկո։ Այս գեղեցիկ միջոցառմանը ներկա գտնվելու համար գեղեցիկ ոչ միայն իր տեսքով, այլ նաև իր բովանդակությամբ և հատկապես իր բովանդակությամբ, որի այսպես կոչված ճակերտավոր մեղավորը մեր շատ սիրելի պարոն Ավետիք Հարությունյանն է։ Ես երևի թե պատերազմի այդ շրջանից հետո, թեպետ պատերազմը միշտ ասում եմ շարունակվում, հետո եմ ճանաչել ավելի մոտից մեր սիրելի պարոն Հարությունյանին, և նաև մեծ ուրախություն էր ինձ համար, որ այս ընթացքում իր գործունեությանն եմ ծանոթացել, լինի դա Արցախում կամ Երևանում, և բոլորը միտված են միայն մեկ նպատակի, մեր կյանքի բարելավմանը բոլոր առումներով, թե կլինի դա հասարակական առումով, կլինի ազգային նկարագրով, կլինի կենսագրության հետ կապված մեր և հատկապես այս պարագային իրավագիտության հետ։
Ես մասնագետը չեմ, ինձ համար շատ հետաքրքիր էր եւ շատ ուսանելի էր կարողանալ հասցնել, որովհետեւ չես կարող գրականությամբ ընթերցել այս գիրքը։ Նախ ինքը որպես ուսումնական ձեռնարկ, ես որքան հասկացա, որպես ուսումնական ձեռնարկ իր կառուցվածքով եւ իր նաեւ մոտեցումներով, մեթոդաբանությամբ։ Միևնույն ժամանակ նաեւ այս համեմատաբար փոքր ծավալի մեջ ահռելի մեծ ինֆորմացիա, տեղեկատվությունը խտացված ոչ միայն իրավունքի փիլիսոփայության որպես զուտ տեսություն, այլ նաև նրանից բխած որոշակի իմաստով գործողությունների, որի մասին նաև ինքը խոսում է գրքում։ Ինձ հետաքրքրող բաժինը մի քանիսն էին, ավելի շատ, եթե ընտրությամբ կարող եմ ասել, պարոն Հարությունյան, նախ ուզում եմ շնորհավորել, մինչև խոսքին անցնելը, ցանկանալով թե ձեր գիտական գործունեության մեջ, եւ թե այդ գիտական գործունեությունից բխած վարքագծային գործունեության մեջ, ձեր մասնագիտական գործունեության մեջ միշտ առաջընթաց արձանագրեք, որը ամենակարևոր այսօրվա աշխարհի մեջ ամենակարևոր շեշտադրումներից, եթե չասեմ ամենամեծ ուղղությունն է, որովհետև 21-րդ դարը, տես խոսքս ուժ բան ասել, բայց եկանք ուրիշ տեղ, 21-րդ դարը ընդհանրապես կամ 20-րդ դարի կեսերից, կարելի ասել սկզբից, բայց ավելի կեսերից շեշտադրված, 21-րդ դարը առավել ևս իրավունքի մասին է ընդհանրապես։ Եվ մի առիթով ասել եմ, որ աշխարհը այսօր փորձում է նոր կրոն ստեղծել, որը իրավունքի կրոն, իրավունքը բացարձակեցնել, հասցնելով կրոնի մակարդակի եւ աստիճանի։ Եվ այդ իմաստով հետաքրքիր է ինձ հենց հատկապես իրավունքի եւ կրոնի հարաբերակցության մասը, շատ հետաքրքիր իր բոլոր դասական եւ ոչ դասական մոտեցումներով, լեցուն բանավիճելու տեղ կա այնտեղ, եւ կարող եմ ասել, որ շատ նաեւ ուսանելի էր ինձ համար միևնույն ժամանակ։ Ես երկու բան պտի ասեի, որ առաջինը հետաքրքիր է, որ գրապարում հատկապես 5 տակարանի բաժինը Սուրբ գրքի, Սուրբ գրքի ինքը ընդհանրապես բոլոր տեսակի փաստաթղթերի, կարելի ասել բոլոր տեսակի ինչպիսի ոլորտ ուզում ես վերցրու, այդ բոլորի համապարփակ փաստաթղթավորումն է նաև, բացի իր հոգևոր բովանդակությունից։ Առաջին կարելի ասել իրավական դոկումենտը փաստաթղթերից մեկն է, եթե ոչ առաջինը։ Բայց գրաբարում գրաբար լեզվում հատկապես գրաբարով, ներեցում գրաբար լեզվում ասում, գրաբարով հատկապես 5 տակարանում իրավունքը եւ ճշմարտությունը նույնն է։ Գրաբար երբ ասում են իրավունք, ընկալվում է ճշմարտություն։ Սամոս երկունը իրավունքը եւ արդարությունը ասում իրար հանդիպեցին։ Այդ ոչ միայն իրավունքն է մեր այսօրվա ընկալումով, աշխարհաբար ընկալումով, այլ նաեւ ճշմարտությունը եւ արդարությունը հանդիպեցին, որն էլ ծնում է նաեւ իրավունք, այն իրավունքը, որ այսօր մենք ենք պատկերացնում, կամ այն իրավունքը, որի փիլիսոփայության մասին դուք եք այսպես համապարփակ կերպով արձանագրել։ Նա շատ հետաքրքիր է նաև մեր լեզվամտածողություն, թե ինչ է նշանակել մեզ համար, մեր հայրերի համար իրավունքը, բացարձակ ճշմարտության մասին է։ Երկրորդ պարագան, ուրեմն, որ կուզեի այս գրքում, եթե ոչ, բայց առաջիկային անպայման պետք է խնդրեմ, որպես դուք, որպես մասնագետի անդրադարձ ունենաք, ինձ շատ հետաքրքիր կլիներ տեսնել հայոց իրավունքի փիլիսոփայության պատմություն, եւ նրա ոչ միայն պատմություն, այլ նաեւ առնչակցությունը եւ ազդված լինելը եւ ազդեցությունները, ինչպես է ինքը ծավալվել մեր, մենք միշտ խոսում ենք մեր նշանավոր հայրերի մասին, խոշոր հայրերի մասին, հատկապես իրավագիտության իմաստով, եւ շատ հետաքրքիր ու կարծում շատ այլ տեսանկյունից դիտված շատ արժեքավոր կլինի օտար լսարանի համար։ Եվ դուք վստահաբար այդ բոլորը ավելի լավ, քան դուք, ոչ ոք չի կարող այս պարագային, կարող են անել մարդիկ, բայց քանի որ այսքան համապարփակ ուսումը ամեն ինչը ձեր ձեռքի մեջ է, կարելի ասել,
ճասելու համար սրտի եւ մտքի մեջ։ Ուրեմն այդ երկու տարածքն էր, որ ինձ շատ հետաքրքիր էր, երբ ուզում եմ Վերստին շնորհավորել, շնորհակալություն հայտնել։ Դժբախտաբար այսօր ինքը շատ հարդիական է, կներեք, գիտեմ, որ շատ խոսողներ կլինեն, բայց քանի որ 2.5 ժամ եկել եմ, ուրեմն 2 ժամ, լավ, մի քիչ խոսեմ։ Ուրեմն շատ արդիական է, նաև այն իմաստով, որ այսօր մեր պայքարն էլ է իրավունքի մասին։ Անկախ իրավունքի փիլիսոփայությունը հայեցակարգն է, թե ինչպես մենք ապրենք։ Ինքը պարզապես աբստրակտ երևույթ չի վարձանագրված ու վերջ։ Այստեղ չինացի մտավորականի, չինացի փիլիսոփայի խոսքերն են կարծեմ մեջբերված, որ իմաստությունը մի բան է, այն ճիշտ չէ, միշտ կարող է առարկայում, բայց իմաստությունը մի տեսակ չգործադրելը մեղք, այսպես մեղք չի ասում, բայց կարող եմ գտնել իմա։ Իմաստությունը մի բան է, բայց այն գործադրելը մեկ այլ բան։ Եվ այսօր մեր գոյության ամբողջ պայքարը հենց իրավունքի մասին է, իրավունքի մասին է ավելի շատ, քան թե իրավունքի մասին, իրավունք ունենալու մասին է։ Եվ այս տեսակետից ևս կարծում եմ, որ այս հրաշալի ստեղծագործը, կարող եմ ասել ստեղծագործությունը, շատ կարևոր դերակատարություն։ Հուսամ, որ ձեր ուսանողներին շատ հասանելի լինի առաջին հերթին, իրենք նաև ձգտեն իրավունքի ոչ միայն փիլիսոփայության մեջ մնալու և վերջացնելու, այլ նաև գործադրելու, իրականացնելու և մեր կյանքի մեջ նաև որոշակի մեծ իմաստով ազդեցություն ունենալ։ Շնորհակալություն ձեզ, շնորհավորում եմ ձեզ և մեզ բոլորիս, խոստանում եմ ամբողջական մարակրկիտ կարդալ և առաջիկային ժամանակներում նաև որոշակի օրեն, գիտեք, չէ՞, դուք էստեղ եք գրել դրա մասին, որ առաջարկությունների չէ, որ կրոնի մեջ ընդհանրապես միայն բաներ են, պարտավորություններ են և արգելքներ, իրավունքների մասին մի քիչ, բայց հետո կխոսենք այդ թեմայով, տեսնենք ով ինչ իրավունք ունի։ Շատ առաջիկային ավելի մանրակրկիտ բնականաբար և ուսանելու իմաստով, ինձ համար անկեղծ շատ ուսանել էր և նոր բաներ եմ սովորում, թե ուշ չի, շնորհակալություն և նաև բանավիճելու իմաստով ձեզ հետ, եթե հնարավոր, եթե մեր տկար կարողություններով կարողանանք որևէ կերպով զրուցել և բանավիճել և առաջին հերթին չհամաձայնել, հետո նոր համաձայնել։ Շնորհակալություն ձեզ, Աստված օրհնի, Վերստին միասին շնորհավոր ենք մեր շատ սիրելի պարոն Հարությունյանին։ Սիմբոլիկ այսօրն էլ թողնես դեպի Արցախ վերադարձի նաև այսպես առիթ է դառնում։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալ ենք Սրբազան հայր։